Okçuyun. Yerevan Kağak, Norki Araşi Zangvac, bu Nansen'i Poğuz. En komnela Nansen, es komnela Nansen, ons uzmaz gına. Yerekans kesa, tas yatı kes astıcan cermutsuna, ve çarevitak lav şoka. Հիմա մեր տխուր գործով եմ, ուրեմն բանը նրանումն է, չգիտեմ տեղյակ եք թե չէ, ստեղ կառավարության որոշում ա եղել, որ բոլոր հիմնարկները անխտիր, անկախ քանակից, օրինակ մենք 6 հոգի մարդ ենք, համարյա ոնց որ մի հատ ընտանիք է էլի, նույն բանն է, ինչ որ ընտանիքում մցնես այդ օրենքը, բայց մցրել են. Ուրեմն անպայման պետք է են ոնց է կոչվում, որ սրսկում են, պատվաստում ա պետք անել, եթե չես անում 15 օրը մեկ պետք է տեստ անես, ես չեմ անում ու երբեք չեմ անի, այդ 15 օրը մեկը երկե թանկաճույքը 8000, ամիսը 16000 պետք է տամ փաստորեն, չասածը լի ժամանակ եմ կորցնում, մի խոսքով չեմ անում, մտածում եմ միգուցե թոշակի անցնեմ, պրծնեմ այդ պատմությունից, հլը չգիտեմ, հլը որ գնամ, մինչև ամսի 15-ը պետք է այդ թեստը անես, ասենց, ես ասեմ այդ կոմենտներում ինձ չհամոզեք, որ սրսկվեմ, ասեմ ինչի հայեր, ես կոչ չեմ անում իմ նման դառնակ, բայց ես ուղղակի նկարագրեմ ես ինչ ձևի եմ ապրում, ուրեմն ես իմ օրգանիզմի հետ նուրբ երկխոսության մեջ եմ, 50 գրամ արախ խմեցի, գիտեմ մոտարապես ոնց պետք է ինձ զգամ, դրա համար աշխատում եմ անծանոթ արարներ չխմել, որ իմանամ 50-ից ինչ կլնի, 100-ից ինչ կլնի, 200-ից ինչ կլնի, որ անծանոթը չեմ իմանում, հլը չասած, որ կարող է գլուխս ցավա, եթե սասի ինձ կի եմ ուտում, ուրեմն գիտեմ այդ նրբ երշիկից հետո ինչ կլնի հետս, այս է, Diamond Dent, հա, չէ, սա ադամնաբուժ էր, ստեղ մի տեղ այն գրքի խանութի մոտ, մի խոսքով, հիմա մի հատ անծանոթ նյութ, որ լսնեն, այդ երկխոսությունս լրի վայրիկը գնա, ես ոչ մի բան չեմ հասկանում, դրա համար ես չեմ ուզում դրանից զրկվեմ, ես որ ավելի եկեք ստեղ մի տեղ կանգնեմ, ոտով կմանգանք, ավելի կգերադասեմ թոշակի, այսինքն հիմնարկից դուրս գամ էլ է, սենց լավ, մի հատ կանգնելու տեղ գտնեմ, ես բակում կանգնեցի, ոնց որտեղ աջ չեմ կանգնել, որտեղ ասեցին այս շենքի տակա, ստեղ մի վաղ ձեզքի միրն էր, եթե չեմ սխալվում, Անայդան երկի ավելի լավ կհիշեր, սենց գնանք տենանք ոնց ենք այդ շենքի տակը մտնում, հա հենա լավ մոտիկա, դիագնոստիկ բիոմեդա կոչվում, բիոմեդերի գործը կպավ էլի, ես 100 տարի տեստանողի, գնացինք, բայց ասեմ, որ պատվաստումները բոլորը անվճար են, ես այդ բիոմեդի հերթն եմ է մարդ, այդ կաշվելը սենց ալում, սենց մի հատ մեծ հերթը, ես գնամ ինչ վրվրամ, ինչև ժամը 10-ը աշխատում են, ես ենց որ շարնակվի, ես լաբորատորյաները ամենա հարուստ մարդիկ կդարնան, 8000,
Center'ı. Lav genank. Nat mangank. Իրե քոկելը լե հիմնարկում պետի գնան տեստավորեն, որ վենես ոչ մեկը խաբար չէր, որ սենց հերթերա, կարծում էին առաջ մարնա կգան, ինգրեպեյում կանենք կգնան։ Հատ ես բակերը ֆրֆրանք, հա, տենանք այս ժողովուրդը ոնց ապրում, ավտոտնակները պարզա, գիտենք արդեն, այստեղ մի հատ պուլպուլակ ու լավ կանանչ գոտի, սիրում էլ մեր ժողովուրդը, չէ՞, կանաչապատելը գործը։ Մինչև ընդեղ սախ կանանչը, ես շենքնա, գնանք մի հատ ընդեղից գայի պողոտան կերևը, կարծում եմ կանաչապուտ պատումը հասկացանք, են էլ մի ուշ շենքնա, ես սրանք մեր շենքի տիպի շենքեր են, այստեղ մեկ ինչ-որ գործ է դրել, ոնց որ թե կանգնացրել են, անընդհատ գործ չեն անում, հա, ես ճիշտ էի, հարցրեցի ձեզքի միրը, հա, ես է գրեց, մանկական աշխար, էի գիդի, երեխեքը մեծացան, ցուցանակը ժանգոտվեց, հաչ ես նենց են ձևափոխեստը, ոնց էր մանկապարտը զադարը, էլի վատ չի, բարի գալուստ երեք խնձոր, կրթական և ժամանցի կենտրում, դենց տեղը, այ են տեղը գայի պողոտան, այս աստիճաները իշնելը հեշտ աղաց, հետո բարձանալ նա տխուր, լսենց գնանք, այսենց մի երկու ախմախություն անում են, ուսախ, ես մարդիկ դրախտում էլ են սենց անելու, սախ պճացնեն, մարդը գայի պողոտով է ուրակենում, այդ ժամանցի կենտրոնից է տալի, մանկապարտ ես, բատ գրել են ժամանցի կենտրոն, հա, եթե գրանցված չեք, իսկ վեճարովի է մանկապարտ ես, վեճարովի է, կարելի է հարցնել վարձը ինչքան է, ժամերով է, նայած, քանիսից քանիսը, եթե ամբողջ օրը, ամբողջ օրը 70,000, մի օրը, հա, չէ, ամիսը, ամիսը 70,000, ամիսը, ստեղ էլ մանկական պարեր, ակումբ, ես են լավ մայթերից մեկնա, գայի պողոտայի,
Այն կողմից եկա այս այդ ակումբը պարերով ու այն կողմն էլ թեստ սիրողների ակումբն է Այնտեղ մարդիկ գործ են անում, իսկ այստեղ Աշակը ես էլ եմ գործ անում Ինչ լավ է, ես հեռու կանգնեցի չէ, լստեղ նայեք ինչ է կատարվում Ես ճիշտ ասած հիմնարկիս անունը Կամանչ էի Սենց բանի վրա կպցնեի Գասպրոմ Արմենիա Գասպրոմ Արմենիան մեր մոտ դիզայն ստուդիա է որպես գրանցված խողովակների դիզայնով զբաղվում Խոսացել ենք ժամանակակից արվեստի գործեր են ստեղծում Ստեղել ավիատոմսեր Բայց ես աղբի դուրն էր Հիմա իմիջալուց վերացրել են այդ բուսերը պրովդները Մեր շենքն էլ տեսել եք դուրսը դրածա, արդեն տանում թափում ենք Լավ բան չէր այդ մուսերը պրովդը Կրիսանոց Ես հերթի լավ այնա, որ հերվից քիչ է երևում Փոքր է երևում Այսինքն Կրիսանոց չէր դառնա, թե մերոնցից Դավիթի գրածով բորշ չլցնեն Մուսերը պրովդի մեջ որ բորշ լցնեմ պարզը Կրիսանոց կդառնա ես էլ նանսենը Այդ մեր հերթի ժողովուրդը ասեցին դե գիտեք մեր մոտ հերթում միանգամից սաղի հետ ընկեր անում ենք հետո իրար հանդիպում ենք բարևում ենք ասեցին ես էլ քիչ է ստեղ հերթը ու ես հավատում եմ որտեվ նենց թաքնված տեղ է էլի ասին էլ գնա Սիթիում տես ինչ է կատարվում այդ Սիթին հետաքրքիր է Pastor եմ Այդ որ լվիկ են ասում ժողովուրդը Ես մի քանի անգամ ասեցի որ շատ գործունյա է Հիմա հետաքրքիր է այդ ինքնա դերել այդ տեղը Այս բժշկությունը դառնում է շատ եկամտաբեր զբաղմունք Այն օրը իմիջալոց Պրոշյանի վրա դենդեղ հիչում եք սա խորոված ու կյաբաբը մեկ էլ տենամ մի հատ կյաբաբանոց դարելա ոնց եք կարծում ինչ ապցեկը դեղատուն ա դարել հատկի ասնում եք դեղ վաճարելը կյաբաբ վաճարելուց Այսինքն միշտ էլ ավելի լավ գործ է եղել, մերոնք չգիտեին ուղղակի ցաղ աշխարհում ցաղ աշխարհում բավարար է լուրջ մաֆիա է, չէ՞ դեղագործների ես էլ Նասոնի փողոցը լավ ես դադար եմ, ստեղ կարծում եմ Այն շլավն է ես մոսում Գնամ մի հատ գիրք գտնեմ կարդամ Մեքենայի մեջ ինչ ասես կա Ես էր չէ ոնց էր գրախանութը Հա Շինանյութ է դառը Ընդեղ է լոմբարդը
Բայց ընդե ղաշունը սիրուն է, հա։ Եկեք մի հատ բարձանամ նայեմ, էլի։ Գիրքը կա ու կա։ Ժորժ ջան, կոմենտների մասին էի ուզում ասի։ Էլի փիս ցեյտնոտի մեջ եմ ընկել։ Հիմա կասեք ինչ ցեյտնոտ է, նա անգործս էլի գնա։ Պատասխանի։ Բայց բոլորը կարդում ենք անխտիր։ Լուլուին պտի շնորհակալություն հայտնեմ, երկու հատ հղում էր դրել են Գլենդելի հարցի վրա։ Լուլու ջան, շատ-շատ շնորհակալ ենք ու ողջույն։ Մեկ էլ ուզում էի խնդրեի, օրինակ մեկը հարցնում էր Թումոնովա, կարծում եմ բացի իրանից բոլորը գիտեն, մեկնում եք էդ պատասխանեք էլի, եթե դժվար չի։ Զարայի կոմենտներ շատ ոգևորիչ, շնորհակալություն Զարա ջան, ու ողջույն Միշա, Իդա, դե Զարան ես կոմենտ գրողն է ընտանիքից, Իդային երկու անգամ Երևանում շատ հավես հանդիպումներ էին, իսկ Միշան ես կասկածում եմ, որ երեքից ամենաակտիվ նայողն է, չգիտեմ ինչքանով եմ ճիշտ, եթե սխալեմ կներեք։ Երկե Սալվին, Սաշա Ֆիշերը, Սալվին Անայդեի նման հրապարակը հավանեց, երկար, իրոք երկար է շինարությունը գնում, ես էլ էի նեղվում միշտ քանդած է հրապարակը, երբ գալիս էիր։ Սաշան, դե Սաշա ջան, ինչ ասում, Սալվին ողջույն նախ, Սալվի ջան, քեզ էլ Սաշային էլ, մենք երկու հատ Սաշա ունենք, Սալվի Սաշան ու Ֆիշեր Սաշան, հա, իմիջալես Սալվի Սաշան գրել էր, այսինքն չէր գրել, Սալվին ասել էր, Սալվին էր գրել, որ բանկու հիվանդանոց գնալու տեղը լավ կլներ հիվանդանոցների ցանց ու բանկի, բանկ ունենա իր սեփական, Սաշա ջան, չէ, ոչ մի դեպքում, մի դայ բոգ, ուզում ես հանգիստ կյանքս վայրի տամ, Սաշային Սալվային ողջույն, անցանք Սաշա Ֆիշերին, հա, քանի որ շամ նյան հրապարակը ասեցի, Ալեկ ջան, Ալեկը իմ կարծիքը կիսում ա, որ առաջ շատ ավելի շանյան հրապարակը համահունջ էր, դե մի հատ հիշեք էլի Սևան հյուրանոցով, այդ արձանն էլ լրիվ տեղին, չափսերով, ամեն ինչով, հիմա ես մի օր ցույց կտամ, կհամոզվեք, Հաղակին փոքր է այդ ոյակա կոմպլեքսը, այդ Շահումյանի արձանի, Ալեկ ջան ողջույն, Սաշա Ֆիշերը, դե մենք իր այդ 50-ականների ժողովուրդ ենք, մեր սերերը, մեզ դաստիարակած գրքերը, երգերը շատ-շատ տեղեր համընկնում են իհարկե, այդ գիրքը պարզակը կտնենք, կարդանք Ռագեզի մորը։ Ես մի հատ զբորնիկ կարդացել եմ մեծ, ընդեղ լավ, հիմա այս խոսակցությունները երևի, հետո Սաշան անեկդոտ էր ուղարկել, ես մի երկու հատ, այդ մեկը չէի լսել, բայց մի երկու հատ այդ տիպի կար, եթե մի հատ կապ ստացվի,
կպատմեմ։ Աշնանայինը նայեցինք, զրուցեցինք, ձեզ իմիջալը շատ շնորհակալություն, ինձ ահագին օգնեցիք ժամանակ, ինչ օրի ենք ընկեցե, ժամանակ վատնելու։ Էլի հերթերը եկան, հա, պաստորին։ Իմանայինք հմտությունը չենք կորցնի, ես լրիվ մոռացել եմ հերթ կանգնելը։ Մեր Հասմիկը Եղազարյանի հերկը բոլոր իր կոմենտները շատ, ոնց ասեմ, ոգեշնչող են, ինչպես նաև հերկը Զարայիններ։ Հասմիկ ջան, Արմիկ ջան, ողջույն։ Հետո իհարկե նոր գրող էր, բայց ինքը գրված է մեր ալիքին, Զարը, այ հետո ինչ խոսքեր, մի խոսքով մեր ուղակի Զարան չէր, քիչ երկար էր նիկը, Զարա ու հետո մի հատ խոսքեր, ինքը Թամանյանի ծորնիկնա, ծորը, հա, ու ինքը շատ լավ ներկայացրել էր, գրել էր, հա, ես երեկ ասեցի, Զարա ջան, մենք քաղաքը ցույց տալուց արդեն գիտենք, ձեր շնորհիվ, ձեզ դրա համար շատ շնորհակալ ենք, անպայման կնշենք այդ շենքերը, որ բոլորը իմանան, իսկ այդ կայքի մասին իհարկե կարակ դնեք, մենք շնորհակալ կլնենք միայն ձեզ, որ այդ կայքը մեզ մոտ կոմենտներում տեղադրեք։ Երևի այսքանը, շատ կային էլի լավ կոմենտներ, բայց ես համնայն դեպս լայքերը կդնեմ, որ իմանաք, համոզվեք, համոզված լնեք, որ կարդացել եմ։ Մտենց հայերջուն, գնամ իմ հերթին։ Ժամը 5-ին վերջացրեցի, ես ժողովրդին հաջողություն մաղթենք, ամբերություն, մինչև 10-ը աշխատում են իրիկվա, երկեք աշխատում, վաղը գալու եմ ստեղ, կեսորից հետո պատասխանը իմանամ, ընդհանրապես մեյլ են ուղարկում, հիմա ասեցին ծանրաբեռնված ենք, չենք կարող ուղարկենք։ Սենց հայր, գնամ տուն, ուտենք, հետո տենանք։ Գնացի, այստեղ մի հատ արվեստի գործա ցույց տամ, այսենց երջանիկ փիղը։ Ողջույն ժողովուրդ ջան։ Ողջույն Անահիտ ջան։ Այսօր մնացի տանը, մի հատ մի Արմենը եկավ ինձ, մի հատ շուկա վրաս տարավ բերեց։ Հա, նենց որ ողջույնը այդքան ինձ չէր վերաբերվում։ Այո։ Հա, այդ հերթը այնքան պլոտներ, որ ես հանգիստ եկա, տարա շուկա, բայց հասկացա, նկարելու ոչ մի հավես չկար, զանգ էի տալի հերթույց ժողովրդին, հարցնում էի ինչ եղավ, ինչ չեղավ, ռոպեն մեկ։ Հիմա էլ Արմենը ասում, արի հիմա հագնվի դուրս գանք, բայց կներեք, բայց այսօր արդեն երկրորդ անգամ չեմ կարող դուրս գալ։ Հա, սյոտքի լրիվը տես, ամեն դուրս գալը ուժեղ չեմ էլի։ Հա, Անահիտ ջան, նես լավ ճաշ տվեցիր, որ գոնե մի օր տանը ճաշ կերանք, թե չէ սա որ դրսերում ինչ որ էդ էլ լավ փորձեր ենք դնում ուտելու, սովոր ինչ լավ ամպեր ալենայի Պետրավոր, շատ սիրում են, մեկը գեղեցիկ անուն էր դրե, Պերճա նման, թե ոնց, հա, բայց ասեցին այդ Արևմտյան Հայաստանի ժողովուրդն այդ, պամոնը այդ իմ դվարումի քույրն է քեզ գրել, չէ, հա, դվարումի քույրը է տա գրել, Արմիկը, ողջույն Արմիկ ջան, ողջույն Արմիկը,
շատ լուրջ լավ կոմենտներ ա գրում։ Հա, բայց աշխատի գրել YouTube-ում, Արմիկ, որտեղ Արմենը Facebook-ը համարա չի բացում։ Ես եմ անդադիրան հիշացնում։ Messenger-ը հա, ուշ եմ բացում, նկատել եմ ժողովուրդին։ Messenger-ն էլ Facebook-ն էլ։ Նեղանում ա մեկել իրա Messenger-ի ուղարկածը հանում են։ Հա, Սեդան Գյոնջան։ Երկար չեմ նայում։ Երեք օր ա դրած էր։ Հա, մորանում էի քեզ ասել, որ Սեդանքես ինչ-որ բան ա ուղարկի։ Այսօր առավոտ դես անել ա Սեդան։ Դու ես մեղավոր, շուտ պտեղ։ Ինչ լավ ա։ Մեղավոր քթա։ Դավիթ Արմանին էլ էր գրե, չիմացա ինչ։ Ինքն էլ ա հանել։ Ինքն էլ ա հանել։ Մի խոսքով սենց ժողովրդին նեղացնելով ման են գալի։ Էլ մի հա իբան, множественным числе, օգնակիթիվ։ Ես մի շատ ուշադիր եմ, երբ որ իմ մոտ ա։ Քո մոտ էլ տեսնում եմ, քեզ ասում եմ, երբ որ հիշում եմ, բայց ամ քեզ մի բան էի խնդրի, արեցիր։ Մեքենա չեմ, որ սա հիշեմ։ Թամանյանի ծորանը պատասխանեցիր քո հարցերը, տվեցիր։ Հիմա հարցնեմ։ Մեկին ճանաչում էիր, մյուսին չէր, չէ։ Ես այս ժամանակի քեզ չեմ տրամադրի, մի հարցրեմ։ Չէ, չէ, իրանք կգրես, անայդ, նամանամանդ ռուսերեն ես սա խոսալու։ Իսկ երկար չեմ կարող գրել։ Զարա ջան, կարճ, մենք ձեր ընտանիքի հետ, Յուլիկ ձյաձյայի ընտանիքի հետ շատ մոտիկ ենք եղել մանկությունից, իմ ծնողները, Քնարիկ ծյոծյան, այդ տատիկը, և Յուլիկը, Յուլիուս, հա, Յուլի։ Եվ ես կուզենայի իմանայի, դու Գագիկի աղջիկն եք, դուստրը, թե Գրիշայի, Գրիգորիի։ Սյո, Զարա ջան, այդքան բան։ Եվ բարևում եմ անկախ ամեն ինչից, ու բոլորին եմ բարևում, եթե մեզ հիշում են իհարկե։ Այո։ Իմիջալուս մեր այգին ընդեղ, Գայի հետևը, Արձոնի, ահակին գեղեցկացել ա։ Դե վաղը մի քիչ շուտ կվերկանանք, այսինքն ես շուտ եմ վերկանում, և կգնանք։ Առանց հետ էլ ես այնքան սուտ եմ խոսում ես կամերայի մեջ, հիմա դու իմ երեսից խես սուտ խոսում, այդ ոնց ենք մենք վաղը շուտ վեկանում։ Դե շուտ ես ի նկատի ունեմ քեզ, ժամը մեկին գոնե դուրս գանք տնից, լավա օրեցս կտա, ցերեկը լինի դեմներս, ոչ թե երեկոյան մթանը։ Հասկացա։ Դե գնացինք, Հայր ջան, լավ մնաք։ Արեմ մար գնաց, տեսեք ինչ սիրուն արև մունտա։ Չեմ ցուստա։ Արև։ Ինչը, բանաստեղծություն ես ուզում ասես։ Արևամուտ։ Արևամուտ ոնց է։ Արևամուտ էլի։ Հա։ Մուտա, մուտկա, չգիտեմ։ Բա հենց է դա, այդ վերջի բտարը։ Վոբշիմ, սիրուն է։ Հա, բայց ես համպերը ֆանտաստիկ են։ Շատ։ Բայց էտը նի պիրիստի է։ Դա կեքի է։ Դա դրուգի աբլակա։ Այն այս մոտիկը մի քիչ նմանապես։ Չկա ուրիշ անա այդ էլ մի։ Սուրերը ուրիշ անուն ունեն։ Փետրավոր են։ Սուրերը ինչ, սրամիտ ամպեր հո չեն դնելու անունը։ Դե սուրը ես ասեցի կոնֆիգուրացիա։ Չէ։ Հիմա կնայեմ։ Լավ։ Արարատը բայց լավ չարեց, էլի կարար մի հատ դուս գար վերջում։ Այսօր շատ Իմիջալես, եթե հանկարծ երևա, անայդ, կգնամ վերևի հարևանի մոտից կնկարեմ մի հատ։ Երբ էսօր։ Հա, ելնում ա տենց, արևը մայրա մտնում, մեկ էլ Արարատը դուրս ա գալի, այս ենց արագացի նման։ Դու արևի վերջի ճառագայթները նկարի, նայի։ Մի հատ արագացին նայենք։ Դե մինչև նայես կգնա։ Վերջ, տեսա ինչ արագությամբ գնաց։ Գնաց քնելու։ Վերջացա որը, հոկտեմբերի 12-ը, հա, ամսաթիվ ասել ես։ Դա ամսաթիվել եմ ասել, եղանակնել եմ ասել։ Բա ինչի չես ասում, 12-ը ես չեմ հիշում։ Ես ասում ու մոռանում եմ, քեզ թվում ա հիշում եմ ասածս։ Վերջ։ Ստեսություն։ Ստեսություն ձեզ, առողջ լինեք։ Առողջ եղեք, սիրում եմ ձեզ։ Այդ տեստերից, պատվաստումներից հեռու մնաց։ Հեռու մնաք։ Ինչքան կարաք։ Ոմանք կտում եմ, որ դա ճիշտ է։
Տարբեր մարդիկ ոնց որ ասում են ճաշակին ընկեր չկա։ Չես կարող ասել, ով է ճիշտ, ով սխալ։ Դե որ սաղ իմանայինք էլ խե ենք ապրում։ Դրա համար էլ իրար հետ ապրում ենք, որ հա վիճենք։ Դոյակապ մարդ էր ասում։ Սոկրատ։ Այո։ Հայերեն ոնց է Սոկրատ, դե ասա։ Չգիտեմ։ Սոկրատես։ Նման է ավելի հունական հնչողությանը, չէ՞։ Ճիշտ ես, հա, նման է։ Հասկացանք սիրուն, բայց այսքան չի կարելի արդեն նկարել, այն այդ վերջ։ Այն վերջի կանանչ ճառագայթը մենք ոչ մի անգամ չենք տեսել։ Հանոյ ջան, այդ կանանչը, որ դու ասում ես, դա շատ հազվադեպ երևույթ է։ Հա։ Հա, շատ։ Աշխարհացմե բանջարայե։ Թաղերում են մեզարի։ Մտիկ տավաղան կուխուցվի, դաղերում է։